Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը եւ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը Վաշինգտոնում ստորագրել են փոխհմբռնման հուշագիր քաղաքացիական միջուկային բնագավառում ռազմավարական համագործակցության վերաբերյալ։ Փաստաթուղթը ստորագրելուց առաջ նրանք հանդես եկան կարճ հայտարարություններով, որն ուղի հեռարձակվեց Պետդեպարտամենտի կայքով։ Էնթոնի Բլինքենը գոհնակություն հայտնեց հայ-ամերիկյան ռազմավարական երկխոսության նիստերը վերականգնելու կապակցությամբ, որն ընդհատվել էր COVID-ի համավարակի պատճառով։ This is a very important vehicle by which we can Սա շատ կարևոր երկխոսություն է, որի միջոցով կարող ենք խորացնել եւ ամրապնդել մեր հարաբերությունները եւ փնտրել նոր հարթակներ համագործակցության եւ փոխգործակցության համար։ Ասել է ԱՄՆ-ի պետքարտուղարը, մասնավորապես նշելով քաղաքացիական միջուկային փոխհմբռնման հուշագրի ստորագրումը։ Բլինքենը գովեստով է խոսել ժողովրդավարական բարեփոխումները շարունակելու Հայաստանի վարչապետի կառավարության ջանքերի մասին եւ նշել, որ առաջընթացը պետք է շարունակական լինի։ In the first instance, praise the leadership of the prime minister and his government, the democratic reforms that they've been ԱՄՆ-ի պետքարտուղարը նաեւ ողջունել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկխոսությունը։ But also to very much welcome the dialogue between Armenia and Azerbaijan. And to express Ցանկանում եմ ողջունել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկխոսությունը եւ երախտագիտություն հայտնել տեսլականի խիզախության եւ ճկունության համար, որ վարչապետը եւ Հայաստանը ցուցաբերում են տևական խաղաղության հասնելու գործընթացում, ինչը բոլորիս նպատակն է, նշել է Բլինքենը։ Dear Secretary Blinken, it is a great pleasure for me to be here. Thank you for your invitation and also Ազատ Միրզոյան ասել է, որ 2018 թվականի թավշյա ժողովրդավարական հեղափոխությունից հետո համախմբված ուժերով եւ համատեղ ջանքերով հայ-ամերիկյան համագործակցության մակարդակը բարձրացել է ռազմավարական երկխոսության մակարդակի։ Միրզոյանը անդրադարձել է ԱՄՆ-ի աջակցությանը Հայաստանի էներգետիկ ոլորտի զարգացմանը, իր համար պատիվ է համարել քաղաքացիական միջուկային համագործակցության հուշագիրը, which has a mandate from the international community to facilitate a peaceful resolution of the Nagorno-Karabakh conflict. Հայաստանի արտգործնախարարը բարձր է գնահատել տարածաշրջանի խաղաղության եւ կայունության ուղղված ԱՄՆ-ի ջանքերը, նաեւ որպես ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահի, որը միջազգային հանրության մանդատ ունի Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման համար, ընդգծել է նա։ I also appreciate United States support. Միրզոյանը նաեւ շնորհակալություն է հայտնել Հայաստան-Թուրքիա հարաբերությունները նորմալացնելու ԱՄՆ-ի ջանքերի համար և բարձր գնահատել հայոց ցեղասպանությունը ճանաչելու եւ դատապարտելու ԱՄՆ-ի դիրքորոշումը, որը ցուցաբերվեց նաեւ այս տարի։ Մայիսի 2-ից 6-ը աշխատանքային այցի ընթացքում նախատեսված են նաև Արարատ Միրզոյանի հանդիպումներ վարչակազմի այլ պաշտոնյաների, կոնգրեսի անդամների և ելույթ Ատլանտյան խորհրդի կենտրոնում։